Ողջույն, այս շարքի շրջանակներում այնքան եմ խոսել ծնող դեռահաս հարաբերությունների մասին, որ այդ հարաբերությունները մի տեսակ նաև իմն են դարձել։ Բազմաթիվ հետազոտությունների արդյունքում պարզ է դարձել, որ դեռահասության շրջանը էմոցիոնալ և դժվար հաղթահարելի է ոչ միայն հենց դեռահասի համար, այլ նաև նրա ծնողների։ Ուստի սիրելի ծնողներ, եթե դուք տանը ունեք դեռահաս, ուրեմն դուք ևս գտնվում եք անցումային շրջանում և նորմալ է, որ ժամանակ առ ժամանակ գեր էմոցիոնալ եք ու մի քիչ էլ ագրեսիվ։ Եվ հենց այստեղ է, որ կրկին ու կրկին հարց է առաջանում. Ինչ անել, որպեսզի ծնողներն ու դեռահասը կարողանան լսել միմյանց։ Ովքեր ծանոթ չեն իմ այս նախաձեռնությանը, սիրով տեղեկացնեմ, որ քանի դեռ տանն ենք խորագրի ներքո, փորձում եմ օգտակար լինել ծնողներին իրենց դեռահասների հետ շփման բարդ գործում։ Ուստի եթե դուք ևս ունեք դեռահաս, ապա բարի գալուստ մեր YouTube-յան ալիք, բաժանորդագրվեք, որպեսզի առաջիկայում ևս հանդիպման առիթներ շատ ունենաք։ Դեռահասը շատ հաճախ չկարողանալով ընդհանուր լեզու գտնել ծնողների հետ, փորձում է իր դիրքորոշումն արտահայտել ագրեսիայի միջոցով, իսկ իրականում նա ուզում է ընդամենը լսելի լինել։ Այն, որ դեռահասության շրջանը բավականաչափ բարդ, էմոցիոնալ և փոթորկ մի շրջան է, դա բոլորիս է պարզ, բայց դա բացարձակապես չի նշանակում, սիրելի ծնողներ, որ նա ի վիճակի չէ ընդունել և հասկանալ տարբեր տեսակետներ։ Ու եթե դեռահասն ագրեսիվ է և ձեր երկխոսությունը չի կայանում, միգուցե արժե մի քիչ ավելի երկար մտածել այդ հարաբերությունների կառուցման մասին, ճիշտ կառուցման։ Ինչպես քիչ առաջ նշեցի, անցումային ու բարձ շրջան է ապրում ոչ միայն դեռահասը, այլ նաև դուք։ Ուստի պետք է փորձեք պայքարել ձեր տագնապի դեմ, որպեսզի այդ տագնապ ասվածը հանկարծ չճեղքի ձեր ու ձեր դեռահասի հարաբերությունները։ Իդեպ, վերջին հետազոտությունները ցույց են տվել, որ կնոջ համար հետզնենդյան շրջանի դեպրեսիայից հետո երկրորդ ամենադեպրեսիավտանգ տարիքը այն ժամանակահատվածն է, երբ նրա երեխան հասնում է դեռահասության տարիքի։ Ուստի սիրելի կանայք, հոգ տարեք ձեր առողջության մասին և ասեք ոչ այդ չարաբաստիկ դեպրեսիային։ Դեռահասն ուզում է դառնալ ինքնուրույն, իսկ ծնողները վիրավորված են ու շատ կտրուկ են արձագանքում։ Հարգելի ծնողներ, շատ հաճախ դուք ինքներդ էլ չզգալով կոպիտ ու ոչ համբերատար եք։ Միջդեռ ձեզ թվում է, որ դուք անում եք հնարավոր և անհնար ամեն ինչ, որպեսզի հարթեք ձեր հարաբերությունները ձեր դեռահասի հետ։ Չնայած կոնֆլիկտները առողջ հարաբերությունների մաս են կազմում, բայց շատ ավելի հարթ կընթանան ձեր հարաբերությունները, եթե ավելի հաճախ հնարավորություն տաք ձեր դեռահասին հայտնել իր կարծիքը ձեր որոշումների հետ կապված։ Իդեպ, դա փայլուն հնարավորություն է ձեր մոտեցումները տեսնելու այլ դիտանկյունից։ Դա նաև կօգնի ձեր դեռահասին մարզելու իր տրամաբանելու հմտությունները։ Իդեպ, ծնող դեռահաս հարաբերության հետ կապված բազմաթիվ հետազոտություններ կան դեռահաս մայր հարաբերության մասին։ Դեռահաս հայր հարաբերություններն այդքան էլ ուսումնասիրված չեն, բայց դրա հետ մեկտեղ հստակ ապացուցված է, որ այն, թե ինչպես է հայրը արձագանքում դեռահասի բացասական էմոցիաներին, ավելի բարդացնում կամ մեղմացնում է դեռահասի ագրեսիվ պահվածքը։ Այստեղից հետևություն, հարգելի հայրիկներ, որ եթե ձեր դեռահասը ծայրահեղ ագրեսիվ է, ուրեմն ձեր պահվածքում ինչ-որ բան այն չէ։ Եվ առ հասարակ ագրեսիայի հետ կապված, եթե դեռահասն ագրեսիվ է, կամ դա հուսահատության ճիչ է, կամ նա սնվում է մեր ագրեսիայից։ Ինչպես ասում են, դժբախտ ընտանիքում երջանիկ երեխաներ չեն կարող մեծանալ։ Ուստի եթե ուզում ենք մեր երեխաներին երջանիկ տեսնել, ապա ուզելու և պահանջելու փոխարեն մենք ևս պետք է ինտեգրվենք այդ գործընթացում։ Ու առհասարակ, երեխայի դաստիարակությունը մեր ինքնադաստիարակությունն է։ Չեմ հոգնի կրկնել, որ դեռահասի վարքագիծը ձևավորվում է տեսնելով, իսկ մեզնից, ծնողներիցս, հորդում է մեր բովանդակությունը։ Ուստի եկեք որակյալ կոնթենտ առաջարկենք մեր դեռահասներին։ Ավելի հաճախ ներս նայենք և մտածենք մեր վարքագծի մասին։ Ու եթե ինչ-որ խնդիր էլ կա, փորձենք շտկել դա։ Ավելին, եթե չի ստացվում, փորձենք այլ տարբերակներ։ Մի դիպուկ օրինակ ցույց տամ։ Երբ ուզում ես բացել այս տարան, եթե ճիշտ ուղղությամբ ես բացում, ամեն ինչ միանգամից ստացվում է։ Ինչպես այս դեպքում։ Իսկ եթե սխալ ուղղությամբ ես պտտեցնում, որքան էլ պտտեցնես, միևնույն է, չի բացվելու։ Այստեղից հետևություն, եթե ծնողին թվում է, որ ինքը ճիշտ է անում, ու անընդհատ պտտեցնում է սխալ ուղությամբ, երբևէ դեռահասի սրտին չի հասնելու, ու նրանց հարաբերությունները չեն ստացվելու, բայց բավական է մի պահ ծնողը կանգ առնի, մտածի, թե ինչ է սխալ անում, այս պարագայում օրինակ փորձի պտտեցնել այլ ուղությամբ, ինչպես ես արեցի, անմիջապես տարայի կափարիչը կբացվի,
ու հրաշքը տեղի կունենա։ Ծնող դեռահաս հարաբերություններում բոլորիդ մաղթում եմ խնդիրների գտնված լուծումներ։ Եթե հավանեցիք տեսանյութը, ապա անպայման բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին։ Առաջիկայում բազմաթիվ հետաքրքիր տեսանյութեր են ձեզ սպասվում։ Առողջ եղեք, լավ մնացեք և ձեզ հուզող ու հետաքրքրող բոլոր հարցերը գրեք մեկնաբանության հատվածում։ Բոլորից սիրով կպատասխանեմ, իսկ որոշ պատասխաններ կլինեն նաև տեսանյութերի տեսքով։ Սպասում եմ ձեր հարցերին։